Var Yereko Yetherum Anvei Glkhavor Thogarkumna Zes Hamar Ashkhatume Aksana Sharoyana. Rastani Varchapet Irakli Garibashvilin Handipel e Evramiutyan Padjamichotsneri Irakanatsman Hartserov Mijazgayin Hatuk Nerkayutsich David O. Sullivan-i Yev AMN-i Yev Miatsial Thakavorutyan Nerkayutsichneri Despan James O. Brian-i Yev Kumar Ayer-i Het. Varchapete ողջունել է Եվրամիության հատուկ ներկայացուցիչի այցը Վրաստան և ընդգծել դրա կարևորությունը այն բանի ֆոնին, որ Բրյուսելում կայացած հանդիպումների ընթացքում վրացական կողմը բազմիցս հայտնել է հատուկ ներկայացուցիչի գրասենյակի հետ սերտ համագործակցության իր ցանկությունը։ Հանդիպանը քննարկել են Վրաստանի մշտական համակարգումը Եվրամիության և միջազգային հանրության հետ հակապված Ռուսաստանի դեմ կիրառվող ֆինանսական պատժամիջոցների հետ։ Շեշտը դրվել է Վրաստանի համապատասխան ծառայության ությունների արդյունավետ աշխատանքի վրա կանխելու պատժամիջոցների խուսափումը եւ այդ ուղղությամբ Վրաստանի եւ Եվրամիության ինչպես նաեւ ԱՄՆ-ի եւ Վրաստանի միջեւ հաջող համագործակցությունը։ Մինչ վարչությունում կայացած հանդիպումը օտար երկրյա հյուրերը եղել են արտաքին գործերի նախարարությունում, հանդիպել են նախարարի հետ Եվրամիության հատուկ ներկայացուցիչի եւ այլ հյուրերի կողմից դրական է գնահատվել ֆինանսական պատժամիջոցների իրականացման առումով Վրաստանի հետ շարունակվող համագործակցությունը եւ ընդգծվել է Վրաստանի հետ ակտիվ երկխոսությունը շարունակելու պատրաստակամությունը։ Հանդիպանը քննարկել են նաեւ Վրաստանի Եվրամիությանն անդամակցելու հարցը։ Իլիա Դարչիաշվիլին եւս մեկ անգամ հաստատել է երկրի և նրա բնակչության եվրոպական ընտրության հաստատակամությունը և կառավարության պատրաստակամությունը իրականացնելու անհրաժեշտ բարեփոխումներ Եվրամիությանը անդամակցելու ճանապարհով առաջ շարժվելու համար։ Այսօր պատժամիջոցների հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Դեյվիդ Օ. Սալիվան հանդիպել է բիզնես ոլորտի ներկայացուցիչներին, բիզնես հատվածի ներկայացուցիչների կարծիքով կարևոր է լսել գործընկերների կարծիքը, քանի որ երկրների միջև գործարար հարաբերությունները վճռորոշ են։ Նրանց կարծիքով ջերմհյուրերի այցն ու հանդիպումները նշանակում է, որ Վրաստանը իրենց համար համարվում է ամուր գործընկեր։ Խորհրդարանի նիստում պատգամավորները քաղաքական հայտարարություններ են արել։ Հիմնական խնդիրները, որոնց վրա օրենսդիրները դրել են շեշտը, իրենց ելույթներում եղել են եվրոինտեգրումը, թեկնածուների հաստատման համար անհրաժեշտ առաջարկությունների իրականացումը։ Քաղաքական սպեկտրում կատաղի հայտարարություններ ու փոխադարձ մեղադրանքներ հնչեցին Ռուսաստանում տեղի ունեցող զարգացումների վերաբերյալ։ Քաղաքական սպեկտրում փոխադարձ մեղադրանքների հիմքում Վրաստանի նախագահի հերթական վետոն է, կարծիքները երկփեխված են նաև ընդդիմադիր դաշտում։ Մի մախսը ողջունում է Սալոմե Զուրաբիշվիլիի վետոն և հայտարարում, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի ու անդամները ընտրելության կարգի փոփոխությունը վկայում է այն մասին, որ վրացական երազանքը պատրաստում է կեղծել 2024 թվականի խորհրդարանական ընտրությունները։ 9 տարի առաջ այսօրը Վրաստանը դարձավ Եվրամիության ասոցացված անդամ, այս մասին վարչապետը արել է հայտարարություն։ Այս պատմական իրադարձությունը ինքնին առաջ բերեց այն ձեռքբերումներ, այլ ձեռքբերումներ հետևողական քայլ դեպի Վրաստանի վերջնական ինտեգրումը Եվրամիություն, ազատ առևտրի համաձայնագիրը մեր ձեռներեցներին հնարավորություն տվեց առանց խոչընդոտների արտահանել իրենց ապրանքը Եվրամիություն։ Հատկապես կարևոր է, որ Եվրամիության երկրներում մեր քաղաքացիները վրացական անձնագրով ազատ տեղաշարժվեն, ինչը պայմանավորված է առանց վիզայի ռեժիմի համաձայնագրով։ Հայտարարությունը տարածել նաև արտաքին գործերի նախարարությունը։ 9 տարի առաջ Վրաստանի Եվրամիության հետ ասոցացման համաձայնագիր ստորագրեց կառավարության անձնուրաց աշխատանքի արդյունքում Վրաստանը հսկայական առաջընթաց գրանցեց Եվրամիությանը ինտեգրվելու ճանապարհին, դիմել է կազմակերպությանն անդամակցելու համար և ձեռք է բերել եվրոպական հեռանկար։ Մենք պատրաստ ենք շարունակել առաջ շարժվել և ձեռք բերել թեկնածուի կարգավիճակը, իր թվիթերյան էջում գրել է Իլիա Դարչիաշվիլին։ Ըստ Վլադիմիր Պուտինի թշնամիների ցանկությունը Ռուսաստանի խորթակումներ քաղաքացիական բախումներում, այս մասին նա խոսել է բնակչությանը ուղած տեսաուղերձում, նրա խոսքով ապստամբության կազմակերպիչները դավաճանել են պետությանը,
Putin-ը նշել է, որ ապստամբությունը ամեն դեպքում հետ կմղվեր։ Ռուսաստանի նախագահի խոսքով ապստամբության սկզբից իշխանությունները անմիջապես ընդունել են բոլոր անհրաժեշտ որոշումները սպառնալիքը չեզոքացնելու համար։ Բացի այդ, նա ասել է, որ Վագներ խմբավորման մարտիկների ու հրամանատաների ճնշող մեծամասնությունը ռուս հայրենասերներ են։ Պուտինի խոսքով իրենց հրահանգել են պայմանագրեր կնքել պաշտպանության նախարարության հետ, իսկ ով ցանկանում է կարող է գնալ Բելարուս։ Ուղերձից հետո Վլադիմիր Պուտինը հանդիպում է ունեցել Ռուսաստանի Դաշնության անվտանգության գերատեսչությունների ներկայացուցիչների հետ։ Կրեմլի մամուլի ծառայության հրապարակած կադրերի մեջ ցույց է տալիս, որ հանդիպմանը մասնակցում էին պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն և այլ նախարարներ։ Հանդիպմանը մասնակցել են նաև գլխավոր դատախազը, ներքին գործերի նախարարը, ազգային գվարդիայի ղեկավարը և Դաշնային քնչական կոմիտեի ղեկավարը։ Բելարուսի նախագահը հաստատում է, որ Վագներ մասնավոր զորախմբի հրամանատար Եվգենի Պրիգոժինը գտնվում է Բելարուսում։ Վլադիմիր Պուտինը հերթական հայտարարությունն է արել անցած շաբաթ տեղի ունեցած իրադարձությունների վերաբերյալ։ Ռուսաստանի Դաշնության նախագահը դիմել է Պաշտպանության նախարարության, Անվտանգության Դաշնային ծառայության, Ներքին գործերի նախարարության և Անվտանգության Դաշնային ծառայության ստորաբաժանումներին, շնորհակալություն հայտնելով անցած շաբաթվա վերջին զինված հեղաշրջման փորձի ժամանակ կարգու կանոն պահպանելու համար։ Պուտինի խոսքով ժողովրդն ու բանակը չեն անցել ապստամբների կողմը, ինչպես նշել են նա, ապստամբությունը ճնշելու հարցում վճռորոշ դեր են խաղացել զինվորների ուժն ու քաջությունը, ինչպես նաև հասարակության համախմբումը։ Պուտինի խոսքով 2022 թվականի մայիսից Վագներ մասնավոր զորախումբը ֆինանսավորվում է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության կողմից պետ բյուջեից, որի համար մինչև այժմ վճարվել է 86 միլիարդ ռուբլի։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարում է, որ Ռուսաստանում տեղի ունեցող իրադարձությունների ժամանակ հրամանագիր է արձակվել Բելարուսում բանակը լիարժեք մարտական պատրաստության բերելու մասին։ Այս մասին Լուկաշենկոն հայտարարել է սպաների պարգևադրման արարողության ժամանակ իր ելույթին։ Նրա խոսքով երկրում ոչ ոք դեմ չի եղել այն որոշմանը։ Ցավալի էր տեսնել Ռուսաստանի հարավային հատվածում տեղի ունեցող զարգացումները։ Միաժամանակ Ալեքսանդր Լուկաշենկոն խոսել է երկրում խաղաղության պահպանելու ուղղությամբ արված ջանքերի մասին։ Վախթան Գոմելաուրին պաշտոնական այցի շրջանակներում հանդիպել է Հունգարիայի ներքին գործերի նախարարին։ Կողմերը խոսել են երկու երկրների իրավապահ մարմինների միջև արկահամագործակցության մասին։ Ընդգծվել է Վրաստանի և Հունգարիայի կառավարությունների միջև իրավապահ ոլորտում արկա երկողմ համաձայնագրերի կարևորությունը և դրանց արդյունավետ իրականացման համար ապագա համագործակցության հեռանկարները։ Կողմերը նաև պատրաստակամություն են հայտնել իրականացնել համապատասխան միջոցառումներ գերատեսչությունների միջև փորձի ու լավագույն փորձի փոխանակման նպատակով։ Համաժողով անցկացվեց իրավունքների պաշտպանության և ոչ պատշաճ վերաբերմունքների փաստերի արդյունավետ քննության թեմայով։ Համաժողովը կազմակերպում է հատուկ քննչական ծառայությունը Եվրախորհրդի աջակցությամբ։ Նպատակներ գնահատել հատուկ քննչական ծառայության կողմից իրականացվող նախաձեռնություններն ու բարեփոխումները, տուժածների իրավական կարգավիճակը բարելավելու, ինչպես նաև արդյունավետ հետաքննության չափանիշների քննարկումը։ Համաժողովի մասնակիցները ամփոփեցին աշխատանքները, քննարկեցին նաև մարդու իրավունքների Եվրոպական դատարանի կողմից սահմանված խախտումների հետ կապված հանցագործությունների հետաքննության չափանիշները։ Զրույցն անդրադարձավ նաև արկա մարտահրավերներին և դրանց հաղթահարման ուղղությամբ նախատեսվող միջոցառումներին։ Բաքեի այգու ողբերգության գործով հարցաքննվեցին մեղադրվող կողմի վկանները։ Վերջիններ շատրվանների վերանորոգումը նախագծող LMS ընկերության ներկայացուցիչներն են դատախազի խոսքով վկանները հաստատել են, որ իրենք տեղյակ չեն նախագծում կատարված փոփոխությունների մասին և որ իրենց կնիքներն ու ստորագրությունները կեղծ են եղել։ Նրանց իսկ պնդմամբ քաղաքապետարանի շրջակա միջավայրի պահպանության ծառայության նախկին ղեկավար Գիգա Գիգաշվիլին պարտավորվել է նախագծում փոփոխությունների փորձակնություն անցկացնել, ինչը չի արել և առանց փորձակնության ստանձնել է աշխատանքը։
Գիգաշվիլի մեղադրում են անտարբերության մեջ, Գիգաշվիլի փաստաբանը համաձայն չէ դատախազության դիրքորոշման հետ եւ բացատրում է, որ չկա որևէ փաստաթուղթ, որով Գիգաշվիլին պարտավորվել է փորձակնություն անցկացնել։ Հաջորդ նիստում, որը տեղի կունենա հունիսի 29-ին, կհետաքննվի շատրվանների նախագծի հեղինակը Շալվա Կուրիձեն։ Հիշեցնենք, որ Վակեի այգու ողբերգության գործով մեղադրվում է 11 հոգի։ Այսօրվա համար այսքանն էր, Մամբեն կվերադառնա վաղը, ցտեսություն։